Ասեք գլխավոր պատճառը ինչու չեք վստահում Նիկոլ Փաշինյանին։ Էլ պատճառ ասելու չկա, չորս կողմը նայեք, բոլոր ոլորտները նայեք, պարզ երևում է ինչն է պատճառը։ Ստախոսների հետ, անհավատների հետ պետք չի ճանապարհ գնալ։ Դրա համար մենք 7 տարի է տանուլ ենք տվել այս ամեն ինչը, մեր գյոզալ երկիրը, մեր լավ երիտասարդներին տանուլ տվեցին իր ստերի պատճառով, իր դավաճան հայացքների պատճառով ու իր խմբակի պատճառով։ Բոլորի մեղքը իրանց վզին է։ Թող Աստծո առաջ հոգի ունեն տալու, թող մտածեն դրա մասին։ Եղավ, անչափ շնորհակալ ենք։ Խնդրեմ։ Հաջողություն։ Աստծով։ Մենք ձեզ հետ ենք։ Ու մենք շատ ենք, քիչ չենք։ Այո, այս ակցիայի ընթացքում էլ տեսանք, որ մենք շատ ենք։ Այո, ինչքան է հավաքվել։ Դե մենք քիչ ենք այստեղ լինում, 20,000-ից ավել, բայց կա արդեն։ Չենք հաշվել, բայց մոտավորապես այդքան է։ Փառք Աստծո, ավել պիտի լինի։ Ամեն մեկը պետք է գա եւ իր անվստահությունը հայտնի, որ ինքը չկանգնի, ասի ժողովուրդն է մեզ ընտրել, մենք ժողովրդի ընտրածն ենք։ Ոչ, դուք ժողովրդի ընտրածը չեք, դուք ժողովրդի թյուրիմացությունն եք, որ եկել եք մեր գլխին պատուհաս եք դառել։ Շնորհակալ Всё, пока։ Երեխեք, հաջողություն։ Ապրես Լուիջան։ Դուք էլ ապրեք։ Ստեղ չգիտեմ, վաղը չեն գալ։ Որովհետև իմ ընկերուհիներից կան շատ մեծ մաս ուզում են, բայց չգիտեմ ոնց Վաղը կան։ կլինենք Սուրբ Աննայի մոտ եւ չեն գալու։ Սուրբ։